Մանկապարտեզ ինչ որ բաներ են անում, դա Գորիսի քաղաքապետը մանկապարտեզ շոու է անվանում այն, ինչ այսօր պատահել է իր հետ հատուկ քնչական ծառայության մոտ։ Արուշ Արուշանյանին ասֆալտին են պարկեցրել, նկարահանել ու մի քանի հաջողված դուբլ ստանալուց հետո միայն տարել քննիչի մոտ։ Դիմակավորված մի խումբ անձիկ հարցակվում են բոլորիս վրա, ներկայանում են որ որպես փաստաբան եմ, բայց չգիտեմ, զենքերն ուղում են վրաներս ոչ մի բան, հարցին թե ուր եք տանում, ինչու եք տանում, ասում են դավայ, պատասխանը սա է։ Փաստաբանին ՀԿՑ-ում ասել են, որ քննիչը Արուշանյանին բերման ենթարկելու հանձնարարություն չի տվել։ Արմեն Մելքոնյանի խոսքով հետաքննական մարմինը իր նախաձեռնությամբ է Գորիսի քաղաքապետին գետնին տապալելու ներկայացումը բեմադրել ու նկարահանել։ Արուշանյանին հասեն գետնեցին գետին, դանով ես ասեմ Արուշանյանին բարձրացրեցին վերև, իսկ իրանք գետնվեցին։ Ես սա եմ ասում, ինչ եք ուզում, բա եսի հաղթողի պահված կա։ Պատերազմում չհաղթածները, պատերազմի մասնակից Գորիսի քաղաքապետ Հայաստան Դաշինքի պատգամավորի թեկնածու Արուշանյանին շինծու մեղադրանքներ են ներկայացնում, ասում է փաստաբանը։ Արուշ Արուշանյանին ՀԿՑ-ն այսօր մեղադրանք է առաջադրել կաշարկ տալու կասկածանքով։ Նրա պաշտպանի խոսքով միանգամից 3 հոդվածով են քրեական գործ հարուցել։ Իրենք մեղադրանքը չեն ընդունում։ Մեղադրանքները չենք ընդունում, մեղադրանքները շինծու են, մտածածին, ապօրինի, պարզ չի մեղադրանք, որպես մեղադրյալ ներգրավելու նաև որոշման մեջ չարադրված է, շոր անհասկանալի բաներագրված, որը մեր հետ ընդհանրապես կապ աղերս չունի։ Հատուկ քնչական ծառայությունը Արուշ Արուշանյանին կալանավորելու միջնորդություն է ներկայացրել դատարան։ Դրանից առաջ Արավոտյան կենտրոնական ընտրական հանձնաժողովը բավարարել էր դատախազության միջնորդությունը Արուշանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու և ազատությունից զրկելու վերաբերյալ։ Գնանք դատարան, եթե հերթական բեմականացումը այնտեղ չի նախապատրաստված մեր համար, արդարությունը կհաղթի։ Իսկ եթե սցենարը գրված է արդեն, ուրեմն սպասենք Աստծու դատաստանին։ Արուշանյանը Սյունիքի համայնքային իշխանության 5-րդ ներկայացուցիչն է, որը հետապնդվում է հունիսի 21-ի արտահերտ ընտրություններից հետո։ Ըստ փաստաբանների, նրա դեմ փորձել են ցուցմունքներ կորզել Գորիս խոշորացված համայնքի մեջ մտնող վարչական շրջանների արդեն կալանավորված ղեկավարներից։ Իրավապաշտպանների մեկնաբանությամբ Սյունիքի համայնքապետերի դեմ քրեական քաղաքական արշավը վկայում է, որ Փաշինյանը փորձում է երկրում հաստատել գավառական բռնապետություն։ Գորիսի քաղաքապետն ասում է, ինքնանմեղ է և անհանգստանալու ոչինչ չունի։ Կապիկ են, կապիկներից ուրիշ ինչ պետք է սպասեն։ Դուք առհասարակ անհանգստություն շուժում եք, որ ումից, կապիկներից։ Թերեզ Ակադայևչյան, Վրեժ Մարգարյան, Հայլուշ։